Ջերմաչափի սնդիկը հատել է 45 շեմը, հրդեհավտանգ իրավիճակ է։ Արտակարգ իրավիճակների նախարարությամբ հրկարար ծառայությունն էլ անցել է ուժեղացված ծառայության։ Գերատեսչության ղեկավար Արմեն Փամբուխչյանը հրատապ խորհրդակցություն է անցկացրել։ Ստորաբաժանումների ղեկավարները զեկուցել են հանրապետության բոլոր հրշեջ հրկարարական ջոկատները տեխնիկապես պատրաստ են ուղագեցած։ Մենք աշխատում ենք ոչ միայն փրկար ծառայության ուժերով, այլ նաև տեղական ինքնակառավարման մարմինների, մարզպետարանների և շրջակա միջավայրի նախարարության հետ համատեղ, ինչպես նաև ունենք անտառային հատվածներում, բնակավայրերում ունենք նաև կամավորական խմբեր։ Կամավորական խմբերը վերջին 1-2 տարում ապացուցել են իրենց օգնությունն անհրաժեշտ է և արդյունավետ։ Որքան էլ ԱԻՆ-ը պատրաստ է զգոն ու տեխնիկապես հագեցած բուսածածկ տարածքները ոչնչացնող արհավիրքի դեմ, գերատեսչության ղեկավարը հիշեցնում է, անելիք ունեն նաև քաղաքացիները։ Քանի որ իրենց ցանկացած անզգուշ արարք կարող է առաջացնել հրդեհային իրավիճակ։ Մենք հորդորում ենք մեր քաղաքացիներին, խնդրում ենք, հորդորում ենք, պահանջում ենք, որպեսզի շատ զգուշ լինեն և խուսափեն ցանկացած մի արարքից, որը կարող է առաջացնել հրդեհային իրավիճակ։ Փամբուխչյանը նորից կրկնում է խոտածածկ տարածքներում ծխախոտ չնետել, ապակե իրեր չթողնել, խորովածի կրակը ամբողջովին հանգցնել, հավաքել աղբը։ Մենք մեր հերթին հանգստյան գոտիներում անօթաչու սարքերով, բարձրախոսի միջոցով սկսել ենք արդեն քաղաքացիներին կոչ անելը, հրդեհների մեծ մասը հենց մարդածին են։ Անօթաչուներն օգտագործվում են նաև հրդեհների ժամանակ ճիշտ տեղորոշում իրականացնելու և օջախին արագ մոտենալու համար։ ԱԻՆ-ը նաև քարտեզագրել է բոլոր ջրային ռեսուրսները, ինչը կօգնի ճիշտ կողմնորոշվել, որտեղից արագ ջուր վերցնել։ Արդեն մենք ունենք ուղաթիռով հրդեհ հանգցնելու փորձ, սա ես կարծում եմ շատ կարևոր է, որտեղ այո, տարիներ առաջ չի եղել այդ մեթոդը և այսօր մենք արդեն կիրառում ենք նման մեթոդ։ Զուգահեռ կիրառում են հրդեհաշիջման ձեռքի սարքավորումներ։ Այս տարվա առաջին կիսամյակում անտառային ու բուսածածկ տարածքների հրդեհի 5 դեպք է արձանագրվել։ Այրվել է 10 հեկտարից քիչ ավելի տարածք։ Մոտ 13 հեկտար էլ անցած տարվա 19 անտառային հրդեհներն են մոխրացրել։ Ավելի տխուր է եղել իրավիճակը 2017-ից 20 թվականներին, երբ 4 տարում կրակի հետևանքով այրվել է 1470 հեկտարից ավելի անտառ ու բուսածածկ տարածք։ Մասնագետներն այս պահին առավել հրդեհավտանգ են համարում Արարատյան դաշտավայրն ու Երևանը։ Մարզերի մեծ մասում դեռ կանաչ է, բայց կանխատեսելի է, որ շոգը արագ կչորացնի խոտը, սպառնալիք առաջացնելով գրեթե բոլոր բուսածածկ տարածքների համար։ Հուշեղի Սախանյան, Տիգրան Բաբայան, Լուրեր։